2021 թվականի հունվարի 25-ին տեղի ունեցավ Վարդուհի Վարդանյանի որդու հարսանիքը։ Հարսանիքից հետո հանրությունը առավել շատ սկսեց հետաքրքրվել Ռուբենի կնոջով։ Մերին էլ իր հերթին բավական ակտիվ է իր ինստագրամյան էջում։ Ընտանիքում կատարվող բոլոր կարևոր իրադարձությունների մասին տեղեկանում ենք նրա սոցիալական էջերից։ 3 զույգը նշում էր ամուսնության 1-ամյակը։ Մերին ինստագրամյան էջի սթորիզ բաժնում հրապարակել է հոլովակ, ցույց տալով ամուսնու թանկարժեք նվերը իրեն։ Ներկայացնում ենք հրապարակված հոլովակն ու մի քանի այլ լուսանկար։